Սիոն, գիրք ես կարդում։ Հա։ Ու այստեղ թել կար, չէ՞։ Էս ինչ տարօրինակ տեխնիկով ես խաղում, Հասմիկ։ Չէ, Սիոն, տարօրինակ չի։ Գիտես ինչ խորհրդավոր ու յուրահատուկ տիկնիկ է։ Կուզես քեզ պատմեմ նրա մասին։ Այո։ Տես, մեր տիկնիկը քո տիկնիկների պես անուն ունի։ Մեկի փոխարեն մի քանիսը։ Նուրի, խուճկուրուրիկ, չիչի մամա, ու այսպես շատ-շատ։ Բայց եթե համաձայն ես, արի իրեն այսօր Նուրի անվանենք։ Այո։ Անունը լավն է, բայց ինչի է լաց լինում։ Տես, նրա արցունքները կախարդական արցունքներ են։ Քանի որ ամբողջ ձմեռ անձրև չէր գալիս, ձյուն էր գալիս ու ցուրտ էր, մեր Նուրին էլ այնքան բարի էր, որ լաց էր լինում, լաց էր լինում ու իր արցունքներով ջրում էր ամբողջ հողերը։ Ու այդպիսով գարնան գալուստն էր ավետում։ Ինչ հետաքրքիր է։ Հետաքրքիր է։ Ուրեմն արի գնանք, քեզ էլի շատ հետաքրքիր բաներ եմ պատմելու։ Շուտով ծաղկազարդ է գալու։ Նուրի, Նուրին եկեր է, շալ է, շապիկ հագեր է, Նուրի, Նուրի, ինչ կուզես, սև հավից հավկիթ կուզե, կարմիր կովից կյաթ կուզե, երկնքից ամպեր կուզե, ամպերից անձրև կուզե, վեր մեր ուզած տաք մեզի, անձրև կգա վրձեզի, ախ նինար, ջան նինար, նանիկ նինար է նինար, ջանիկ նինար է նինար, ախ նինար, ջան նինար։ Սիոն, տես, այստեղ արդեն ծաղկազարդի են պատրաստվում, երգերով ու ավանդույթներով։ Իսկ Նուրին, որի մասին ես քեզ պատմում էի, ծաղկազարդի ավանդական տիկնիկն է։ Ծաղկազարդն ինչ է։ Ծաղկազարդն ամենագեղեցիկ, լուսավոր, ուրախաշատ ու ծիծաղաշատ տոներից է։ Իր անվան արմատի՝ ծաղկի նման անարատ, բուրումնավետ ու լուսառատ։ Ծաղկազարդը եղանակի, գարնան պաշտամունքի տոն է։ Այն նվիրված է ոչ միայն ջրին, այլև ծառին ու ծաղկունքին։ Ծառի պաշտամունքը փոխանցվել է մեր նախնիներից և համարվել բնության կենդանության խորհրդանիշ։ Տոնի հիմքում ընկած է նաև կենաց ծառի գաղափարը։ Այն շեշտում է կյանքի վերընթաց զարգացումը ծննդից մինչև ծաղկունք ու պտղաբերություն։ Ի տարբերություն ամանորյա կենաց ծառի, այս ծառը զարդարված է եղել ուռենու ճյուղերով և հավկիթներով։ Ծաղկազարդը տոնվում էր Զատկին նախորդող կիրակի օրը։ Այդ օրը երիտասարդներն ուռենու ճյուղեր էին տանում եկեղեցի օրհնության, հավատալով, որ օրհնված ճյուղերն իրենց ընտանիքներին հաջողություն և առատություն կբերեն։ Սա էլ քեզ համար, պսակ։ Հələ։ Ինչ սիրուն ես։ Շատ սիրուն Հա, է։ կարող եմ ետ նկարել։ Արի, իհարկե։ Եկեք սելֆի անենք։ Հա։ Հələ նայ։ Շատ սիրուն է, չէ՞։ Հայ տանեմ, մամաս չտամ։ Սպասի, սպասի, չենք ավարտել։ Նայ։ Արի քեզ մի հատ երգ սովորեցնեմ, որ հենց երգես, քեզ մի ամբողջ զամբյուղ հավկիթ կտան, հա? Արի երգենք դե։ Կարկաչա, կարկաչա, կարին կաչա, կարկաչա, կարին կաչա, կարկաչա, ծաղկազարդն է մեր դռան, կարմիր զատիկն է շեմն, վառ լինեք, շեն լինեք, սաղ աշխարհին տեր լինեք։ Ապրես։ Ահան, շարունակենք։ Համաձայն ես։ Երգից հետո ինչ եմ քեզ տալիս։ Այս հավկիթները կտանես, մայրիկի հետ կներկես Զատկից առաջ ու միշտ կհիշես, որ ազգայինը ժամանակակից է։ Մամա,